Հայկ Մանասյանը Facebook-յան իր էջում հանդես է եկել տեսաուղերձով, այդպիսով անդրադառնալով Հայաստանում վերջին օրերին տեղի ունեցող իրադարձություններին, մասնավորապես Նիկոլ Փաշինյանի մասնակցությամբ դեպքերին, ինչպես նաև Ալեն Սիմոնյանի մասնակցությամբ սկանդալային միջադեպին, որտեղ զոհվածի հայրը հայհոյում էր Ալեն Սիմոնյանին, մանրամասները հաջորդ թիվ։ Լսի, եթե օրինակ Նիկոլ Փաշինյանը ոչ թե հայ ժողովրդի նախընտրական քարոզաներ, սկսենք Փաշինյանից, եթե ոչ թե հայ ժողովրդի քարոզաներ, այլ ասենք Ադրբեջանի նախընտրական, Ադրբեջանում ուզում է մեջլիսի պատգամավոր դառնա, եթե ենթադրենք այնտեղ է քարոզարշավանում։ Ինձ ասացեք, խնդրեմ, հələ մտածեք կամ ինքներդ ձեզ համար, եթե Ադրբեջանի մեջլիսի նախընտրական քարոզ լիներ ու Նիկոլ Փաշինյանը լիներ տեխնացու, այ այն ինչ այսօր ինքը քարոզում է, դրանից ի՞նչն էր տարբերվելու։ Ասեք, ինչը կփոխեր նա իր քարոզարշավի մեջ, կամ ՔՊ-ն ընդհանրապես, ինչը կփոխեր իր քարոզարշավի մեջ, եթե հանկարծ այդպես երևակայենք, հիպոթետիկ, նրանք քարոզարշավ անեին մեջլիսում Ադրբեջանի որպես խորհրդարանական ուժ անցնելու համար։ Եվ ցավոք սրտի գրեթե ոչինչ նրանց քարոզարշավի մեջ չէր փոխվել։ Հիմա եկեք հասկանանք, երբեմն իմ ընկերները ինձ ասում են Նիկոլ Փաշինյանը կարար կամերան անջատեր կամ օրինակ մետրոյի միջադեպի հետ կապված կարային այդ իրանց համար տհաճ այդ իրադարձությունը չլուսաբանեին կամ ցույց չտային, իհարկե կարար, բայց ինչու են կամերան միացրած թողում եւ շարունակում նկարել, թե ինչպես է նա արցախցու հետ այդպես քալլա տալի, որովհետև նա մեջլիսի պատգամավորի մեջլիսում խորհրդարանական ուժ դառնալու քարոզարշավ է վարում, ոչ թե մեջլիս անցնելու համար, այլ հետևությունները թողնում եմ ձեզ, որովհետև դա ոչ միայն ներքաղաքական քարոզարշավ է, այլ նաև արտաքին քաղաքական, եւ դա ոչ միայն ցույց է տալի մեզ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից եւ իր այսպես պրիմիտիվ զանգվածներին, հեսա դրան կանդրադառնամ, չէ, միայն պրիմիտիվ մարդիկ չէ, որ Նիկոլին համակրում են, բայց նաև պրիմիտիվ զանգվածները, հատկապես պրիմիտիվ զանգվածների վրա նա հույս է դրել, դա իր մեծ ընտրազանգվածը պետք է լինի։ Ահա ոչ միայն նրանց համար է նա այդ քարոզն անում, նա այս քարոզն անում է նաև ադրբեջանցիների համար, նա այս քարոզն անում է Ադրբեջանի համար, ադրբեջանական իշխանությունների համար, այնտեղի պարլամենտորների համար, հասկանում ենք ինչ է կատարում։ Ահա թե ինչու նա շատ անհարմար բաներ է ցույց տալի, թե ինչպես է ժողովուրդը իրան ամոթաբուր անում, բայց ինքը այնուամենայնիվ շարունակում է պայքարել Ադրբեջանի շահերը Հայաստանում ներկայացնելու համար։ Մի անգամից ասեմ ժողովուրդ, ես իլյուզիաներ չեմ տածում ծովից ծով Հայաստանի, ինչ-որ այլ քարտեզի, կամ այս պահին Հայաստանի կողմից Արցախի շահերը եւ իրավունքները սպասարկելու, նույնիսկ ես գիտեմ, որ Հայաստանի Հանրապետությունը այս պահին իր անվտանգության հարցը չի կարող լուծի եւ նույնիսկ չի կարողանում Զանգեզուրի Միջանցքի այդ նախագծին ծրագրին դիմակայի։ Ես դա հասկանում եմ։ Ես հասկանում եմ, որ առնվազն վերջի կետով Զանգեզուրի անձեռնմխելիության հարցով Հայաստանը բոլոր հնարավորություններն ունի դիմադրելու։ Լավ կառավարման դեպքում բոլոր հնարավորություններն ունի, դա այդքանը պնդում եմ։ Ավելին ես նույնիսկ այն նախաստորագրած փաստաթուղթը, սա իմ անձնական կարծիքն է, Նիկոլ Փաշինյանն ասում է, նախաստորագրած փաստաթուղթը կստորագրեք, այո, ես լինեմ կստորագրեմ։ Բացեք կետերը հատ-հատ կարդացեք, ես այդ ամեն կետից կարամ ստանամ այնպիսի արդյունք Հայաստանի Հանրապետության համար, եթե դու քո շահերն ու իրավունքները պնդես։ Քանի որ ընդ որոշակի փոխադարձության սկզբունքով բաներ կան, Միջանցքի մասին փաստաթուղթը առանձին է, դրա մասին չեմ ասում։ Միջանցքի մասին փաստաթուղթը խաղաղության նախաստորագրած փաստաթղթի մեջ չի մտնում։ Դա առանձին մի փաստաթուղթ է։ Այն ինչ նախաստորագրած է, հարց չկա։ Այդ նախաստորագրած հիմքերով կարելի է
ահռելի մեծ այսպես օգուտներ քաղել կամ մեր իրավունքները իրացնել այդ փաստաթղթի հիման վրա։ Այնպես որ սա ինչի եմ ասում, այնպես չի որ ես այդպես ուղղակի տուպը հականիկոլական բան դիրքավորվել եմ եւ ուզում եմ միայն այնքան որ խոսեմ Նիկոլի դեմ, չէ, ես ուզում եմ մի քիչ ավելի խորքային զրույց տանենք եւ խորքային զրույցը հետեւյալն է, եկեք գանք երեկվա Միքայել Մարգարյանի ձերբակալությունից, որ մի օր առաջ Ալեն Սիմոնյանի հետ այդ հայհոյանքների հետ կապված եւ այլն։ Եվ ժողովրդի արձագանքը հատկապես նիկոլական զանգվածների արձագանքը, որ ահա թե ինչպես է լինում, երբ որ դու ազգային ժողովի ղեկավարին, նախագահին բան ես անում, հայհոյում ես։ Դες չպետք է լինի ժողովուրդ։ Հենց կակրած ազգային ժողովի նախագահին կարելի է հայհոյել ինչ ուզում ես։ Եվ վարչապետին կարելի է հայհոյել ինչ ուզում ես։ Ժողովուրդ հազարապատիկ սա ասել եմ, 1000 անգամ սա ասել եմ։ Ժողովուրդը իշխանություններին հարկադրման ոչ մի լծակ չունի, բացի բարոյական ճնշումը։ Եթե իշխանությունները արդեն իշխանություն են, մարդը անհատ քաղաքացին կամ մի քանի հոգի առանձին վերցրած, նրանք ոչինչ չեն կարող հակադրել իշխանություններին բացի բարոյական ճնշումը։ Իսկ իշխանությունը ինչով կարող է ժողովրդին ճնշել։ Ոստիկանությամբ, չգիտեմ, իրանց քննչական մնչականներով, հարկայիններով, տարբեր տեսչական ստուգումներով, դատարաններով, այնքան լծակ ունի, իրենց որոշումներով, իրենց օրենքներով, պարլամենտում ընդունած, անվերջ ռեսուրս ունի պետությունը ճնշելու քաղաքացուն։ Այսինքն որ քաղաքացին ու պետությունը դեմ հանդիման են կանգնում, քաղաքացին բացարձակ անկարողության մեջ է եւ միակ գործիքը որ ունի դա բարոյական ճնշումն է, հայհոյելն է եւ խլել նրանից այդ բարոյական ճնշումը, ես փիլիսոփայությունից եմ հիմա խոսում։ Եթե նույնիսկ ես եմ այդ իշխանությունը, կապ չունի ով է այդ իշխանությունը, կապ չունի աշխարհի որ երկրում է դա։ Եթե ես եմ, եթե չգիտեմ Միացյալ Նահանգներում է, դա Եվրոպայում է, կապ չունի որտեղ է։ Քաղաքացու ձեռքից հակա իրավական է խլել նրա բարոյական ճնշում գործադրելու այդ թվում շատ կեղտոտ բառապաշարով հայոյելու այդ լծակը նրա ձեռից խլել, դա այս ազդեցությունների ասիմետրիայի ոչ թե տենց ընդգծում է, դա ուղղակի քաղաքացու ոչնչացում է։ Եվ այն մարդիկ, մեր հայրենակիցները, որոնք ասում են, այ նա հայհոյել է, նա ախր ժողովուրդ, եթե դուք նախիր չեք, եթե դուք քաղաքական եք, լսեք սովորեք, ես գիտեմ, որ դուք չգիտեք, ես գիտեմ, որ դուք չգիտեք, լսեք եւ սովորեք։ Գյորս չեմ տանելու, վաղը փոխվելու է այս իշխանությունը, գալու են ուրիշ իշխանություններ։ Եվ այս նույն բանը ձեր հանդեպ է լինելու։ Եվ եթե դուք այսօր չունեք ինստիտուտներ դրան հակազդելու, եւ թույլ էլ չեք տալի այդ սաղմերը ձևավորվեն այդ ինստիտուտների, այդ հակազդեցության, դուք վաղը ոնց եք անելու, ձեր երեխեքը ոնց են անելու։ Մի դրվագ միայն ասեմ, այդ խլեշա կոչվում, հա, էլի տենց այդ հայոյանքի մի քիչ փողոցային հասկացություններով դրա մասին ու ընդամենը մի թռուցիկ տղերք հատկապես ԿՊ-ի ժողովրդին եմ ասում գիտեք էական չի ես էս դրա մասին ասել եմ բայց էական չի ձեզ խլեշում են թե չէ լռում են դրա մասին թե տարբեր տեղերից դոգը ասենք բերանը բացում էլ գիտեք ոնց ու առանձնակի չեք կարող որովհետեւ բան հակազդեք որտեղ ձեր իշխանության տակ չէ ձեր ոստիկանությունների տակ չէ հետո մի խոսքով լռեցրիք համապատասխան արտաքին հարաբերությունների մեջ ունեցած հնարավորություններն օգտագործելով բայց դա թողենք էականն է նա երբ որ ձեզ սրբություն են հայհոյում կարող են հիմնավորել դա թե չէ այսինքն աչոտը կարողանում են տան թե չէ
Այդ խնդիրն է, որ ձեզ սրբություն հայոյելից աչոտը հետևից գալիս է ինքստինքյան։ Հայոյողը չտա 1000 հոգի, 100,000 հոգի այդ աչոտը կտա։ Դուք սրա մասին մտածեք։ Ոչ թե մտածեք այն մասին, թե դուք իրոք պատվախնդիր եք։ Եթե իրոք ինքնասեր եք։ Եվ եթե ինքնասեր եք, դուք ո՞նց եք ձեզ այնպես պահել, որ ձեզ կարելի է տալ աշխարհի բոլոր քֆուրները տալ ու աչոտն էլ հետևից տալ։ Եթե դուք իրոք պատվախնդիր եք, դուք սրա մասին մտածեք, էսի ուղղելու մասին մտածեք, էսի շտկելու մասին մտածեք։ Թե չէ ում ասես կարելի է ինչ հայոյանք ասես տալ։ Պրոբլեմը դրանում չի, պրոբլեմը նրանում որ հայոյանքից հետո կարող են դա հիմնավորել, փաստարկել, արդարացնել։ Ճիշտ կա այդ հայոյանքի մեջ, թե չէ։ Ոչ թե այդ մարդու կարծիքով, այլ ընդհանուր հասկացող Պանյատյաներից հասկացող մարդկանց կարծիքով։ Այս սրա մասին պետք է մտածել։ Ոչ թե բերանները փակել, որ հանգարց չհայոյեն։ Ինչի է այդպես ծանր տարվում այդ հայոյանքը։ Ու ես ենթադրում եմ սենց Միքայելեն ստարել էին ու բաց էին թողել, բայց հետո ենթադրում եմ, որ նստել ժողով են արել մի քանի հոգով, որ ինչ անենք, եթե սենց թողենք ժողովուրդը իրոք պրոբկի պես կթռցնի իրանց։ Պրոբկի պես։ Եվ ինչ անենք, որ այդպես չլինի, եկեք բռնենք, եկեք ձերբակալենք։ Էլի դառնամ, եթե դուք ինքնասեր եք, հարգելի տղաներ, ոստիկանական ուժերով, պագոնների օգնությամբ, ինքնասիրություն պաշտպանելը, ինքը տեղով խլեշ քայլ է, դուք ձեզ եք խլեշում։ Դուք կանգնել եք ձեր ամենասուրբը ըստ Պողոցային Պանյատյանների խլեշում եք, երբ որ ձեր պատիվը պաշտպանելու համար ոստիկանությունն է մտնում մարդու տուն, նրա երեխեքի առաջ նրան ձերբակալելու։ Ըստ Պանյատյանների, դա աշխարհի ամենափիս բանն է, ամենափիս հայոյանքներին արժանի։ Այսինքն դուք չեմ ասում Պողոցայինով եք ապրում, եթե այդ Պողոցային Պանյատյաներով եք տենց խրտնե, ապա ոնց եք դիմում ոստիկանության օգնությանը։ Իսկ եթե ուղղակի խրտնել եք, ապա բաց թողեք այդ քֆուրը, այ մարդ, դուք հազարավոր մարդկանց ճակատագրերը խեղել, խեղաթյուրել եւ մի ամբողջ երգիր եք ավերել։ Ինչքան էլ խոսակ անկախության մյուսի մասին։ Այսօր Հայաստանը իդեմս գործող իշխանությունների ՔՊԻ եւ Նիկոլ Փաշինյանի նույնիսկ Ադրբեջանից անկախ չի։ Այսօր Նիկոլ Փաշինյանը չի կարող իր սեփական օրակարգով իր ժողովրդի մեջ քարոզարշավ անի։ Նա իր քարոզարշավը նույնիսկ հաճոյացնում է Ադրբեջանին։ Նույնիսկ իր քարոզարշավի դրույթները նա այնպես է ձևակերպում, որ հաճոյանա Ադրբեջանին։ Նոր բան լսում էի, որ որոշ բառեր կա, որ պետքա չասենք, որտեղ մենք կասենք ցեղասպանություն, նրանք էլ կասեն, մենք կասենք էթնիկ զտում։ Դուք էթնիկ զտում եք անում Հայաստանի Հանրապետության ներսում առաջին Արցախահայության նկատմամբ եւ ընդհանրապես հայ ազգի, հայ ժողովրդի նկատմամբ։ Հիմա դուք էթնիկ զտում եք անում։ Դուք այստեղ պիտի թողնեք քաղաքացիներ, մարդիկ, որոնք ընդհանրապես հայ չեն, հացի հայերեն խոսալուց ուրիշ հայի առանձնահատկություն չունեն։ Ոչ հայի պատմություն ունեն, ոչ մի բան։ Եվ եթե նույնիսկ Նիկոլ Փաշինյանն ասում է, պատմական արդարությանը ես չեմ հետամուտ լինելու, ես ներկայի արդարությանն եմ, հա, որ արդար ներկա լինի։ Հիմա արդար ներկայի մասին, պատմական արդարությունը թողնում եմ մի կողմ։ Հպանցիկ ասեմ, որ եթե դուք կտեսնեք իմ խոսույթում եւ Նիկոլ Փաշինյանի խոսույթում նմանություններ, հարգելիներս, իմացեք, որ առնվազն Նիկոլ Փաշինյանի այդպես խեղաթյուրված մտքերը, դրանք օրիգինալում իմ մտքերն են եղել 1-2 տարի առաջ, եթե ոչ ավել։ Հնդածս դրանք խեղաթյուրելով Նիկոլ Փաշինյանը հիմա ներկայացնում է։ Եվ քանի որ դուք ավելի շատ Նիկոլ Փաշինյանին եք լսեք, քան Մանասյան Հայկին, որտեղ դուք տենց ձեզ ինքը ավելի է գրավում։ Արդյունքում ես բաներ եմ խոսում, կարող ասեք, բայց Նիկոլն ալա սենց ասում։ Չէ, Նիկոլը շատ պուճուր էր
Էդի ասելու համար, երբ որ ես դա ներկայացնում էի ու շատ հիմնավորված ու բազմակողմանի։ Հիմա տեսեք, լավ ներկային, գնանք ներկային։ Միքայել Մարգարյանին, ինչի համար եք բռնել այդ մարդուն, որովհետև նա հայոյել է ազգային ժողովի նախագահին։ Լավ, նախ արդեն ասացի, որ դա իր իրավունքն է ու յուրաքանչյուրիս իրավունքն է։ Մեր բերանն եկած քֆուրը տանք պաշտոնյային, որի նկատմամբ մենք պահանջ ունենք ու մեր պահանջը չի բավարարում։ Արդար հիմնավոր իրավական պահանջ ունենք ու պահանջը չի բավարարում։ Հիմա գնանք, ինչի է հայոյել։ Նու որովհետև իրան ասել է Արամ Պապատա։ Իսկ ինչի է ասել, դե որովհետև մոտեցել էին իրան հարցազրույց էին ուզում վերցնեին։ Իսկ իրավունք ունեին մոտենալու հարցազրույց վերցնեին։ Դե հասուն ժողովուրդների համար այո ունեին, դեգեներատ հանրություններում չէ ոնց հպատակների նախրի մոտ ոչ չկա տես բան։ Եվ հիմա հարց, մարդիկ իրավունք ունեն պաշտոնյային ինչ որ բան պահանջել, հարցնել, թե չէ։ Պաշտոնյան պարտավոր է նրանց պատասխանի, լինի հաշվետվողական եւ թափանցիկ իր կառավարման մեջ, պարտավոր է։ Բա ինչու՞մ է խնդիրը։ Այն դատավորը, որ օրինակ տարել են Միքայելին մոտ եւ ասեք այդ ձերբակալման որոշում է կայացրել կամ չգիտեմ, պիտի որոշում կայացնի։ Այդ դատավորը օրինակ ոնց է, եթե իհարկե հետույքով չի մտածում, էլի, եթե գլխով է մտածում, այլ ոնց է մտածել ինքը։ Այ Միքայելին պետք է մեկուսացնել, որտեղ նա վտանգավոր է։ Ում համար է վտանգավոր։ Իշխանությունների։ Դա տես դատա լինում, որ այ հանրային վտանգն է ներկայացնում է։ Չէ՞, քրեական են այն բոլոր արարքները կամ անգործությունը, որը հանրային վտանգ է ներկայացնում։ Հիմա Միքայելը հանրության համար վտանգ ներկայացնում է, իհարկե ոչ։ Ինչ որ մի բան արել է, որ հանրության համար վտանգավոր է, իհարկե ոչ։ Ինչ որ մի բան արել է, որ իշխանությունների համար վտանգավոր է, այո։ Իսկ դա է քրեական համարվում, այդ արարքն է համարվում քրեորեն հետապնդելի, ոչ։ Որ արարքն է համարվում, ընկեր դատավոր, հանրության համար վտանգավորը։ Որ արարքը չի համարվում հանրորեն վտանգավոր, իշխանությունների համար վտանգավոր արարք։ Բայց այդ մարդուն ինչու եք մեղադրում։ Մարդը մոտեցե պահանջ է։ Իսկ ինչ պահանջ են ներկայացնում մարդիկ։ Ասում են հրապարակեք քննիչ հանձնաժողովի 44 օրյա պատերազմի հանգամանքները պարզող քննիչ հանձնաժողովի զեկույցը։ Ինչ որ քրեորեն հետապնդելի, պատժելի բան կա սրա մեջ, որ մարդիկ պահանջում են զեկույցը հրապարակել։ Եվ այդ պահանջը չկատարելու արդյունքում բանը հասնում է, թեկուզ ենթադրենք առանց Ալեն Սիմոնյանի կողմից սադրելու։ Սադրանք իրականում դուք տեսեք որն է, չեք հա դեգեներատների հավաքածու։ Լավ, թողենք այդ դեգեներատներին։ Հասկացող մարդկանցով, լավ, եկեք հասկանանք էլի։ Այդ թվում դատավորները հաստատ հասկացող մարդիկ են, 100%։ Ես չեմ կարծում, որ դատավորների մեջ կլինի գոնե մեկ դեգեներատ։ Կարա իրան ձևացնի անհասկացող, բայց չեմ պատկերացնում, որ իրավունքի տեսանկյունից ընդ կա գոնե կես անհասկացող մարդ։ Հիմա հարգելի դատավորներ, եթե նույնիսկ Միքայելին չեն սադրել, նա կարա ասի, խնդրում եմ, հրապարակեք այս փաստաթուղթը։ Նրանք ասեն չենք հրապարակի, ինքը ասի գնա քո սենցը, նենցը։ Կարա ասի, հարգելի դատավոր, իհարկե կարա ասի։ Որտեւ նա արդար պահանջ է ներկայացրել։ Սահմանադրության իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Իշխանությունը պատկանում է ժողովրդին, ոչ թե Ալեն Սիմոնյանին։ Մեր սահմանադրությամբ երկրորդ հոդված։ Իշխանությունը պատկանում է Միքայել Մարգարյանին եւ նրա ընկերներին, ովքեր արդար պահանջ են ասում են հրապարակեք այդ փաստաթուղթը, պատկանում է։ Իսկ Ալեն Սիմոնյանը ինչ անում, զավթում է այդ իշխանությունը։ Հենց Ալեն Սիմոնյանն է այն մարդը, ով արխիվացրել է այդ փաստաթուղթը։ Անդրանիկ Քոչարյանը, որպես հանձնաժողովի նախագահ, ներկայացրել, ասලා խնդրեմ։ Ալեն Սիմոնյանն ասලා չենք կարա հրապարակեք, ինչ հիմքով։ Հարգելի իրավապահներ, հարգելի դատավորներ, դատախազներ, դուք ստեղ իրավունքի օրենքի կողմից հետապնդելի արարք չեք տեսնում ազգային ժողովի նախագահի արարքի մեջ, ով այդքան մեծ աշխատանքը, որի համար հարկատուները ահռելի գումարներ են վճարել, որի համար պատերազմի մասնակիցները ահռելի
արյուն են թափել, որի համար ընտանիքներ են դժբախտացել եւ վշտահար դարձել, որի համար հազարավոր, տասնյակ հազարավոր մարդիկ են վիրավորվել կամ հաշմանդամ դարձել եւ առնվազն պաշտոնական տվյալներով 4000 զոհ ա եղել եւ որը նոր ընտրություններից առաջ կարա պարզաբանի, լուսաբանի, թե ով ինչքանով է ստե մեղավոր, մարդիկ իմանան գնան ում ընտրեն, չէ 5 տարով իշխանություն են ընտրելու, բայց չիմանան այդ մարդիկ ում ընտրեն, մի հատ պարզ հրապարակ եք տեսնենք, միգուցե այդ զեկույցի մեջ այսօրվա ակտորների, գործող անձանց անուններ կան հիշատակված եւ արարքներ կան նկարագրած, այն ինչ պետական գաղտնիքը պահեք, բայց այն մնացածը, այսինքն ինչն է այդ մարդկանց սխալ եւ ինչու նրանց պահանջը չանելուց հետո նրանք չեն կարող ասեն գնա քո սենցնենցը առանց պրովոկացիայի իրանց կողմից կարան ասեն ես կարծում եմ խորին համոզմունք ունեմ որ ճիշտ է այտենց է կարան ասեն հանգիստ կարան ասեն իսկ եթե նրանք դա չեն ասում այլ ասում են խնդրում ենք մեր հետ զրուցեք բացատրեք իրաց ասում են թիկնապահներին ասում են տարեք սրան կամ արան պապատա այդ դեպքում պետքա անձեռնմխելիությունից զրկել Ալեն Սիմոնյանին բարոյական, հա, եթե իրոք ինքնասեր, պատվախնդիր, քաղաքական ուժ լիներ։ Անձեռնմխելիությունից կզրկեր Ալեն Սիմոնյանին եւ կտար իրավապահների ձեռը, կասեր տարեք ես անդաստիարակին կարգի հրավիրեք։ Եվ ինչն է բացատրությունը նախրի բացատրությունն է նա, որ ես կոնկրետ տգետների եմ ասում, ովքեր հակաիրավական, ուրեմն կամ իրավունքի գերակայության դեմ առանց հասկանալու հանդես են գալի, ուշադիր։ Երբ որ ես կասեմ նախիր, դա նկատի ունեմ այն զանգվածները, ովքեր իրավունքի գերակայության դեմ են հանդես գալի առանց հասկանալու։ Եթե նրանք դա հասկանալով են ասում եւ ավելի լուրջ ու փիստից բաներ կասեն այդ մարդկանց։ Այսինքն ես ուղղակի չեմ վիրավորում քաղաքացիներին, նրանք քաղաքացի չեն, նրանք նախիր են։ Գոմում, ախորում, կապած անասունը քաղաքացի չի, նա անասուն է։ Եվ եթե նա իրավունքի գերակայությունը ոտերով, կճղակներով տրորում է, որովհետև վիճիշլի դա իր թայֆայական շահերին, հոտային, ոհմակային շահերին դեմ է, ապա առնվազն ասում եմ նախիր։ Ահա նախիրին ի՞նչն է։ Ասում են դե գիտես եկեք ամեն ձև մի ձև գործող իշխանություններին սատար կանգնենք հանգարց կգան Սամվել Կարապետյանը։ Հիմա Նիկոլ Փաշինյանը որպես ժանգլոր, ասած կենթանիներին վարժացնողն ով է, այդ որ ցիրկում կենթանիներ է վարժացնում։ Հիմա այդ իր կենթանիներին իրավունքի գերակայության դեմ հանդես եկող առանց հասկանալու, նույնիսկ երբեմն հասկանալով այդ կենթանիներին նոր թիրախ է տալի Ռոբերտ Քոչարյանը։ Բերում են 21 թվականին աշխատած 21 թվականի ընտրություններին աշխատած նույն մեխանիզմը։ Էլի պատերազմ թե խաղաղություն այսպես դիլեման եւ էլի Քոչարյան, թեև Քոչարյանը չունի այն ռեյտինգը, ինչ որ ունի Սամվել Կարապետյանի ուժը։ Չունի այ մարդ։ Բայց հիմա տեսեք արհեստականորեն անընդհատ Քոչարյանին անդրադառնալով, անընդհատ Քոչարյանի, այսպես ասած, ականջներից քաշելով Նիկոլը ոնց է փորձում բերի եւ իր հիմնական Ախոյան ներկայացնի Քոչարյանին, ոնց է կերտում իրեն Ախոյան Քոչարյանին։ Տեսեք ոնց է անում։ Հիմա մի հատ համեմատեք մի շաբաթ առաջ եւ տեսեք մի երկու շաբաթ հետո ինչա լինելու քաղաքական այսպես բանավեճերի հիմնական առարկան։ Մի կողմում Նիկոլն է լինելու իրան ենթակա հպատակ մամուլի միջոցներով եւ հանրային հեռուստատեսությամբ, մյուս կողմում Քոչարյանին են ներկայացնելու, որ էլի զբռոդը գնա ու այդքանը չհասկանալով ասի հա էլի Քոչարյանը ինչ վախենալու է։ Այդքան Ալիևին ընտրենք, Քոչարյանը հանգարց չգա։ Զբռոդը էդի նախիրն է նաեւ, հետ էլ ասա։
Ժողովուրդ, մենք թափառում ենք, թե գնում ենք, եւ եթե գնում ենք, ուր ենք գնում։ Հաշվետվողականությունը պարլամենտի ցանկացած ներկայացուցիչ չի կարա այդպես քաղաքացին կամերայով մոտենա ինքը sense քայլելով գնա։ Դա պարլամենտյոր է, այդպես գործադիր իրան միտեղ կարա պահի։ Այսինքն նախարարը, փոխնախարարը, նախագահը, այդպես կարա իրան պահի։ Բայց ներկայացուցչական մարմնի պաշտոնյան, այսինքն պարլամենտյորը, պատգամավորը չի կարա այդպես բան անի։ Էդի նույնն է, որ բժիշկին մոտենան, ասեն բժիշկ ջան, ցավում է, մեռնում եմ, բժիշկը սենց անցնի գնա։ Այդպես կարա իրան պահին պաժառնին, հրշեջը։ Կան ասեն այստեղ էս ցավում է, բան, այսպես արհամարի, քանի տարասխալով ուզում եք գրեք այդ բառը, արհամարի անցնի, բայց դա չի կարա անի բժիշկը։ Նույն կերպ, երբ որ քաղաքացին մոտենում է եւ օրենքի իրավունքի հետ կապված, զեկույցի հետ կապված պարզաբանում է պահանջում զեկույցի հրապարակման հետ կապված։ Եվ այդ մարդիկ ուղիղ շահառու են, իրանց հարազատներն են զոհվել եւ անհետ կորել։ Իրենց անմիջապես արյունակից հարազատները։ Դուք չեք կարող այդպես արձագանքել, ժողովուրդ ջան։ Ես պետության նախագիծ, պետական նախագիծ կամ պետականաշինության ուղեցույց այդ փաստաթղթում նշում եմ ցեղից պետություն դառնալը։ Ստեղ մենք այդ խնդիրներ չունենք։ Մենք նախրից դեպի ցեղ, ժողովրդից դեպի պետություն եւ ազգ դառնալու ճանապարհին ենք։ Եվ ինչ անում, ստեղ էլ մի հատ կարևոր հարց տալ։ Այս հպատակությունը ինչով է շատ վտանգավոր, հատկապես հայերիս ու Հայաստանի համար, Հայաստանի քաղաքացիների համար։ Տեղեկատվական տեխնոլոգիաները տարիների ընթացքում վերցնելու են ահռելի լուրջ ոլորտներ եւ վերցնելու են մարդկանց ուղեղների ճաշակի կարծիքի վրա ազդելու մեծ կարողություններ։ Աշխարհի առաջատար մտավոր կենտրոններում այսօր դրա մասին լուրջ մտածում են, որ ոնց են անելու, որ համակարգիչները, տեղեկատվական տեխնոլոգիաները կառավարելու են մարդկանց ճաշակը, հակումները, ցանկությունները, գործողությունները եւ ոնց են սրա հետ վարվելու, ինչ աստիճան սա կարելի է վերահսկել եւ հնարավոր է սա մի օր դուրս գա մարդու վերահսկողության տակից։ Այսպիսի հարցեր են քննարկում։ Եվ հիմա դուք եթե սեփական դատողությունը չունեք, եթե դուք այդպես հեշտ իրավունքի գերակայությունից հրաժարվում եք, հանուն ձեր թայֆայական, կուսակցական կամ քաղաքական այսպես հայացքների կամ շահերի։ Իրավունքի գերակայությունից դուք հրաժարվում եք, ժողովուրդ ջան։ Դուք պատկերացնում եք վաղը արհեստական բանականությունը ձեր հետ ինչ անելու։ Հսկայական տրանսնացիոնալ կորպորացիաները, որոնք տիրապետելու են այդ բոլոր ռեսուրսներին, Facebook-ին, YouTube-ին, մյուսին, ոնց են ձեր հետ աշխատելու։ Ձեզ ոնց են վերածելու բառից բուն իմաստով նախիր, ֆերմայում ապրող առանձնյակ։ Սրա վախը չեք տեսնում, հարգելիներս։ Այսինքն մի պահ եկեք թողենք, ես ինձ էլ եմ ասում։ Ես հասկանում եմ, որ վաղը ինձ, որպես կենթանի, որպես ֆերմայի ներկայացուցիչ, առանձնյակ, պահելու են ինչ-որ պահանջմունքներ բավարարելով, ինչ-որ խնդիրներ լուծելով, սեփական դատողություններից զրկած, ու իմ շուրջը լինելու են այսենց անհասկացող, անուղեղ, սեփական քննադատական մտածողությունը չունեցող հարևաններ կամ չգիտեմ, հանրություն։ Սրա մասին մտածում եք։ Եվ եթե երկրի իշխանությունները իրոք ուզում է ապագային ուղված, պատմական արդարությունն ասում է սուտ բան է, ապագային է ուղված, ապա նա ապագային ուղված այս խնդիրները պետք է լուծի։ Եվ դրա համար ինչ է պետք, ժողովրդի մեջ մշակութային, քաղաքակրթական, ինտելեկտուալ կարևորություն ներկայացնող անհատներին ավելի խրախուսել, ոգևորել, հրապարակ տրամադրել, ներկայացնել, որպեսզի մյուսների համար դա դառնա օրինակ եւ հանրությունը աճի։
մակարդակով ինտելեկտուալ, մշակութային, հոգևոր, քաղաքակրթական մակարդակով աճի։ Այ եթե դու ուզում ես, ապա սա պիտի անես ապագայի համար։ Քննադատական մտածողությունը հնարավորինս զարգացնես դպրոցներից սկսած մինչև կենցաղ եւ մամուլ։ Բայց եթե քո իշխանությունը զբրոդա մանգալի, զբրոդա կոնսոլիդացնում, պերաշկի խեղտելով, որովհետև իրան ով պետք է ընտրի, այ ով որ այդ պերաշկի կծելուց հեշտանք է ապրում, արգազմը ապրում, երբ որ տենում է իր ղեկավարը պերաշկի է գցում, այ այս տեսակ զբրոդին կոնսոլիդացնելով դու խեղտում ես ամեն տեսակ մշակութային, ինտելեկտուալ, հոգևոր եւ քաղաքակրթական արժեք ներկայացնող մարդու դերն ու նշանակությունը հանրության մեջ։ Դու ոչնչացնում ես քո ազգի մտավորական եւ մշակութային տեսակը։ Դու այդ տեսակին էլ ավելի ես ընկճում առանցնել իրանց դեպրեսիայի մեջ, էլ ավելի ես արհամարում, էլ ավելի ես մեսիջ տալի, ուղերձ տալի, որ սա քո տեղը չի։ Եթե դու ուզում ես քեզ ու քո զավակներին նորմալ երկիր արտագաղթի, գնա մին այստեղ, որտեղ այս տեսակ գնա։ Սենց ենք ապագային ուղված արդարություն հաստատում։ Հասկացանք պատմականին թողում ենք մի կողմ։ Սենց ենք անում։ Եթե պատմական չի, եթե ներկայի ու ապագային է ուղված մեր քայլերը, ապա դա առաջի հերթին տեղեկատվական տեխնոլոգիաների, համակարգչային ռեսուրսների զարգացման բերող փոփոխություններին դիմագրավելն է, դիմակայելն է, օգտվելն է դրանցից, այդ մրցավազքում նոր աշխարհի եղած երկրների մեջ նոր ստատուսով ու նոր պայմաններով դիրքեր զբաղացնելն է եւ ամբողջ ժողովրդից սրան պատրաստելը, սրան սովորացնելը, սրանից օգտվել եւ ամենակարևորը քննադատական մտածելակերպը չկորցնելը, հնարավորինս շատ մարդկանց մեջ քննադատական մտածելակերպ զարգացնելը։ Ինստիտուտները այնպես կայացնել, որ վաղը շատ հզոր են լինելու, վաղվա ազդեցիկները, վաղվա աշխարհի կառավարիչները շատ հզոր են լինելու։ Եվ մարդկությունը այսօր չունի այդ ապագայի պատասխանը։ Ես սենատոր Սանդերսի ելույթն էի լսում կոնգրեսում։ Չունեն այդ պատասխանները, ավելին, հարցը գիտեք ոնց է բարձր, ասում է ամբողջ Ամերիկան, ամբողջ ամերիկացիները արդեն այս թեմաների մեջ են, մենք ասում է կոնգրեսում հենց սրա մասին չենք խոսում, այսինքն այն ժողովուրդը, այն ազգը, որ այս հարցերի պատասխանը կառաջարկի, կներկայացնի, նա կարա հանկարծակիորեն դառնա ամբողջ աշխարհի ուշադրության կենտրոնում որպես ստեղծարար, կրեատիվ մտածող ժողովուրդ, որպես կրեատիվ լուծումներ բերող, օրվա կամ դարի մարտահրավերը ընդունող եւ հաղթանակող ժողովուրդ։ Մենք կարանք այս ուղղությամբ գնանք։ Եվ եթե այս ուղղությամբ չեն գնում, բա ուր են գնում։ Ուր են գնում այ մարդ։ Խաղաղություն իշտերից է պետք, որ արածենք։ Խաղաղություն ենք ուզում, որ արածենք, ինչի համար ենք ուզում։ Խաղաղությունը դա պայման է, որ ինչ անենք։ Ուտենք, գնանք զուգարան, վերջ։ Ես համոզված եմ, եթե այսօր հենց այդ նույն մարդիկ, որոնք խիշիշ լավ է բան ասում, բռնեցին վերջապես, մի կային, հələ լսի, Քոչարյանը քարոզ արշավ է անում, Սերժ Սարգսյան իր համար տունը նստած է, Ծառուկյան, Սամվել Կարապետյան, որոնք բոլոր ընտրական պրոցեսներին մասնակցել են եւ որոնց վերահսկողության տակ բոլոր ընտրություններին բաժանվել է բագաժնիկներով փող,
Գոնե ես այդպես գիտեմ։ Այս մարդիկ քարոզար շամ են անում, չնայած Սամվել Կարապետյանը բանը տնային կալանքի մեջ է։ Համենայնիվ այս մարդկանց ունեցվածքը ապահով ընդդրած է ու զբրոդը ուրախանում է, որ Միկային բռնել են։